Ողջույն սիրելիներս, ողջույն բոլորին, ողջունում եմ բոլոր հետևորդներինց, ովքեր դիտում են մեր ալիքը, ողջունում եմ շատ սիրելի իմ բարեկամներին, հարազատներին, զավակներիս, թոռնիկներիս։ Այսօր հատուկ իմ հետևորդների համար պատրաստելու եմ Ishli-կюֆտա, քանի որ մոտենում են ամանորյա օրերը, բոլորը պատրաստում են, շատ-շատերը իրենց տոնական սեղաններին պատրաստում են, մատուցում են Ishli-կюֆտա, ես նույնպես կպատրաստեմ հատուկ իմ տարբերակով, հատուկ իմ հետևորդների համար։ Անցնենք գործի։ Ishli-կюֆտա պատրաստելու համար մեզ առաջին հերթին հարկավոր է ունենալ տավարի յուղոտ աղացած միս, սովորական կюֆտա։ Ես վերցրել եմ 1 կիլոգրամ աղացած միս, յուղոտ և 1 կիլոգրամ էլ կюֆտի միս, կюֆտա։ Խանութից ենք գնել, ինքս չեմ պատրաստել, հարկավոր է թարմ կանաչի, այսօր ես կօգտագործեմ համեմ։ Հարկավոր է նաև բլղուր։ Բլղուրը այստեղ կես կիլոգրամ բլղուր է, ես նախօրոք թրջել եմ տաք ջրով, թողել եմ 1 ժամ, որպեսզի հասունանա, ինչպես տեսնում եք արդեն ուռել է։ Մեզ նաև հարկավոր են համեմունքներ, աղ, բահար, քիմիոն, ես կօգտագործեմ սխտոր, քանի որ մերոնք շատ է սիրում, կարմիր պղպեղ, օսլա, կարտոֆիլի, այսինքն կրախմալ, սև պղպեղ, աղացած կամ կտրատած, ես դանակով կտրատել եմ ընկույզ, 150 գրամ ընկույզ, նաև տոմատի մածուկ, ձիթայուղ և ալյուր։ Մեզ հարկավոր կլինի նաև 3 գլուխ սոխ, 1 ձու և լիմոն զարդարելու և կюֆտայի հետ մատուցելու համար։ Սկսենք սիրելիներս։ Առաջին հերթին հարկավոր է մանր կտրատել գլուխ սոխը, որպեսզի տապակենք մեր տավարի միսը։ Լցնում ենք մի փոքր ձիթայուղ, լցնում ենք արդեն կտրատած սոխը, կդնենք գազօջախի և կտապակենք։ Մի փոքր տապակելուց հետո մեր հենց սկսում է արդեն տապակվել սոխը, ավելացնում ենք միսը։ Միսը լրիվ չենք ավելացնի, մի փոքրը կթողնենք, որ խառնենք բլղուրին։ Սիրելի ժողովուրդ ջան, ուրեմն, քանի որ մենք մեր բլղուրը արդեն թրջել ենք, փափկել է, բայց որպեսզի մեր կюֆտան շատ սլացիկ ու փափուկ ստացվի, պատերը շատ լավ ստացվեն, որպեսզի կոշտ չերևա բլղուրը, կոպիտ չերևա, տեսքը գեղեցիկ լինի, հարկավոր է մսաղացով անցկացնել։ Ես այն մսաղացով պետք է անպայման անցկացնեմ։ Հարկավոր է ավելացնել այս մի փոքր միսը, խառնում ենք մեր թրջած բլղուրին և մսաղացով անց ենք կացնելու։ Պետք է այնպես անենք, որ համասեռ մասա ստանանք և սկսենք աղալու պրոցեսը։ Մեկ անգամ աղալուց հետո որոշեցի ևս մեկ անգամ աղալ, որպեսզի ավելի փափուկ ստացվի։ Արդեն ամբողջովին ջրային մասը քաշել է, հիմա հարկավոր է, որ տապակվի, մենք ավելացնենք 1 թեյ գդալ աղ, աղը ըստ ճաշակի, նայեք մսի համին, կավելացնենք նաև համեմունքներից 1 թեյ գդալ
բահար, մոտավորապես 1 թեյ գդալ քիմիոն, 1 թեյ գդալ սև պղպեղ, 1 թեյ գդալ կարմիր պղպեղ, մի փոքր ավել, ավելացնում ենք 100-ից 150 գրամ մանրացրած ընկույզ, մեկ երկու բջեղ մարացրած սխտոր, կանաչին կթողնենք վերջում կավելացնենք, կծածկենք կափարիչով և թող տապակվի, արդեն աղացել ենք բլղուրը վերջացրել ենք, հիմա հարկավոր է պատրաստել պատերի համար ֆարշը, մեզ հարկավոր է 3-4 ճաշի գդալ ալյուր, մեկից 2 ճաշի գդալ տոմատի մածուկ, մոտավորապես 1 թեյ գդալից 2 թեյ գդալ կարմիր պղպեղ, նաև սև պղպեղ, մենք կավելացնենք նաև 1 ճաշի գդալ օսլան, մեզ նաև հարկավոր կլինի 1 ձու, կավելացնեմ նաև թեյ գդալու կեսի չափ աղ, և մեր այս զանգվածին կավելացնեմ նաև կես կիլոգրամ քյուֆթայի միս։ Հարկավոր է այս ամբողջ զանգվածը լավ հունցել։ Հարկավոր է լավ հունցել, որպեսզի հասունանա խմորը մեր պատերի համար նախատեսված և համասեր զանգված լինի, այսպես։ Հարկավոր է արդեն պատրաստել մեր քյուֆտաները, վերցնում ենք, մոտավորապես ընկույզից մեծ մի քիչ գունդ, ձեռքերը թռչում ենք, որպեսզի չգտնի, մատի օգնությամբ սեղմում ենք այսպես և աստիճանաբար երկարացնում ենք մեր գնդերը այսպես, կարող եք այսպես պատրաստել, ինչպես հարմար է, բավականին խորը պետք է լինի, լցնում ենք մոտավորապես 2-3 թեյ գդալի չափ մեր միջուկից, և թեթևակի ձեռքի շարժումներով այսպես, չենք շտապում, շատ հանգիստ կամաց հավաքում ենք շուրթերը իրար, այսպես։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է պատրաստել, բոլորովին դժվար չէ, որպեսզի գեղեցիկ ստացվի, մի փոքր
ծայրերը սրում ենք։ Ահա, ստանում ենք այսպիսի հետաքրքիր գեղեցիկ քյուֆթաներ։ Կվերցնեմ սկուտեղը եւ այսպես կշարեմ։ Ահա սիրելիներս, պատրաստեցինք մեր քյուֆթաները, կդնենք սառցախցիկ, որ մի քիչ սառի, որպեսզի հետո տապակելուց հեշտ լինի։ Դե ինչ սիրելիներս, արդեն ժամանակն է տապակելու մեր քյուֆթաները։ Մենք ձիթայուղի մեջ կտապակենք, քանի որ իմ ընտանիքի անդամները խաշած չեն սիրում, ես կտապակեմ ձիթայուղի մեջ։ Դուք նույնպես փորձեք, շատ համեղ է ստացվում։ Մենք բոլորս էլ գիտենք, որ խաշում ենք, հայերս խաշում ենք Ishli-կюֆտան, բայց այս պարագայում ես կտապակեմ։ Դե ինչ սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն տապակվել են մեր Ishli-կюֆթաները, հարկավոր է զարդարել, մատուցում ենք լիմոնով, թարմ կանաչիով։ Դե ինչ սիրելիներս, ինչպես տեսնում եք, շատ հոյակապ ստացվեցին մեր գեղեցիկ այս Ishli-կюֆթաները, դուք նույնպես պատրաստեք, վայելեք, այսօր այսքանը ցտեսություն, միշտ նոր հանդիպում։